Այսքան։ Պարոն Մխիթարյան, խնդրեմ։ Պարոն Մինասյան, դուք բազմիցս Hyatt Project-ի համերգին եղել եք հենց Hyatt Music Hall-ում ու այդ ժամանակ չեք մտածել այդ անվանումը ինչերեն է։ Լավ, լավ, ես ձեզ կապացուցեմ, որ դուք եղել եք։ Ես ձեզ կապացուցեմ, որ դուք եղել եք, որովհետև տեսախցիկներ կան այդ Music Hall-ում, ամեն ինչ կա։ Այդ մեկ, երկրորդը, ես իմ հացը վաստակում եմ հանապազօրյա, իմ աշխատանքով, իմ ստեղծագործական տաղանդով, ոչ թե մարդ բռնել տալով։ Այդ երկուս։ Երրորդը, ձեր իշխանությունը հայտարարել էր, որ 3 միլիարդ դրամ տրամադրելով լուծել է տնակների հարցերը եւ այլևս տնակների հարց չկա, այդ հրապարակվել է ձեր կուսակցության պաշտոնական էջում, բոլորը շեյր են անում այդ լուրը, բաղձալի լուրը, բայց դուք չեք կարողացել լուծել տնակների հարցը, ավելին դուք ինքներդ վերջերս գնացել եք տնակային ավաններ եւ տնակներում ապրող մարդկանց արդեն լինելով հայտարարված թեկնածու փայտ եք տվել որպես վառելիք։ Արտյոմ Թումանյան, խնդրեմ։ Ժողովուրդ ջան, նախ եւ առաջ եկեք հասկանանք մի պարզ իրական